Բարև ձեզ Մշաթրելի Բուսասերներ ջան, այսօր որոշել եմ ձեզ ներկայացնել այս գեղեցիկ անտուրիումը եւ պատմել մի քիչ խնամքի եւ նկարագրության մասին, ինչպես նաեւ, չնայած որ այս բույսը շատ հեշտ աճող բույս է, սակայն կարող են լինել երկու տիպի դժվարություններ այս բույսը աճնելու հետ եւ հետեւաբար կուզենայի պատմել այդ մասին եւ գիսվելին փորձով։ Եկեք սկսենք, ինչպես գիտեք, եւ շատերից իրոք բույսերից է անտուրիումը, սա անտուրիում անդրիանոմ, սեմպրետեսակն է։ Ծաղիկները իդեպ անտուրիումների մոտ կարող են լինել սպիտակ, դեղին, կանաչավուն, վարդագույն, նարնջագույն, կարմիր եւ իհարկե այսպես մուգ շագանակագույն գրեթե սև։ Եվ տերևները, ինչպես գիտեք, սրտաձև են կանաչ գույնի յերտասար տերևները կարող են այսպես փոքրն շականակագույն լինել, մի քիչ ավելի բարակ են, երբ ձերք եք տալիս, բայց երբ տերևը արդեն հասունանում է, հասուն բույսի հասուն տերևը դառնում, այսպես ավելի նախաստանում է եւ ավելի կանաչ է դառնում։ Եվ այսպես, բույսերը աճում են որպես էպիֆիտներ բնության մեջ, այսինքն դա նշանակում է, որ նրանք շատ ուժեղ զարգացած արմատային համակարգ ունեն եւ կարող են աճել ծառերին կցված։ Բացի այդ նրանք կարող են աճել նաև այսպես ասած օրգանիկ հումուսի մեջ։ Եվ հետևաբար եթե մենք տանել աճեցնում ենք նրանց ցողկամանների մեջ, պետք է հողը լինի շատ թեթև։ Կարող է նույնիսկ լինի խոլորցների համար նախատեսված հող, որին կարող եք խառնել մի քիչ ավելի պերլիտ, որ այսպիսի հողը փխրուն ավելի լինի։ Ինչ վերաբերում է լուսավորությանը, եւ սա խնդիրներից մեկն է, որ կարող է լինել, այսինքն Ա, բույսը սիրում է առատ լուսավորություն, այսինքն պետք է իրեն դնեք շատ լուսավոր տեղ, բայց առանց ուղիղ արևի ուղիղ ճառագայթների։ Եվ բույսը եթե դնեք շատ ուժեղ արևի տակ, տերևները կարող են այրվել, սակայն եթե բույսը դնեք այնպես մի տեղ, որը այդքան է լուսավոր չլինի, հնարավոր է որ բույսը ələվես չծաղկի։ Այսինքն ծաղկելու համար լուսավորություն, առատ լուսավորությունը, երկար տևողությունը, լուսավորության շատ կարևոր է։ Բաց մի անուն ժամանակ պետք է ուշադիր լինենք, որբիսի արևից չայրվի բույսը։ Հաջորդ խնդիրը որ կարող է լինել այս շատ թեշտ աճող բույսի հետ՝ դա ջրելն է։ Այսինքն բույսերը սիրում են խոնավ խոնավություն, օդի խոնավություն են սիրում կարող եք ցողել, բայց նաև հողի խոնավությունը կարևոր է, այսինքն հողը պետք է լինի պարբերաբար խոնավ, բայց պետք է նաև թեթև չորանա, այսինքն միշտ Չպետք է թաց լինի։ Թաց, եթե եղավ հողը անընդհատ, բույսերի արմատները կարող են փտնել։ Հակում ունեն, այսպես ասած, փտելուն, եթե բույսի հող, հողը միշտ խոնավ է։ Իսկ եթե ճափից ավել չորանա ջրելու ընթացումներում, ապա բույսի տերևները կարող են այսպես թուլանալ, կախվել զաղիկները ավելի շուտ թողոմել հետեւաբար այս երկու լուսավորությունը եւ խոնավությունը շատ կարեւոր են որովհետեւ ձեր տան ձեր սենյակի պայմանների համար որոշեք թե որն է ամենալավը հետեւաբար արդեն ինքներդ պետք է մի քիչ կողնորոշվեք տեսնեք ինչպես է աճում եթե չի ծաղկում միգուցե տեղափոխեք ավելի լուսավոր տեղ կամ եթե տերևների վրա տեսնում եք որ հատկապես եզրերը չորանում են ուրեմն լուսավորությունը շատ շատ է կամ եւ եւի արևիտակ է, պետք է եւ ուրեմն տեղափոխել։ Ինչ վերաբերում է պարտանյութի, պարտանյութերին, պետք է օգտագործեք պարտանյութ, որը ապառնակում է մեծ քանակությամբ ֆոսֆոր։ Դա ցանկացած պարտանյութ, պարտանյութի վրա Ա, լինում է 3 թվանշան, 3 տիվը լինում, եւ մեջտեղի տիվը դա հիմնականում դա հենց ֆոսֆորի տիվն է, այսինքն պետք է ընտրեք այն բիစီ բարտանյութ, որի մեջ երկրորդ այդ միջին տիվը բարձր կլինի, որը այսինքն կնշանակի, որ ֆոսֆորը բարձր է եւ ֆոսֆորն էլ բույսերի մոտ նպաստում է ծաղկելուն, կոկոների ձևավորմանը եւ ծաղկելուն։ Բույսը կարող եք իհարկե տեղափոխել, երբ արմատները ամբողջությամբ արդեն գราվեն ցաղկամանը, այդ ժամանակ պետք է տեղափոխել փոքրինչ մեծ ցաղկամանի մեջ, քանի որ եթե ցաղկամանի մեջ այլևս տեղ չկար արմատներին աջելու, բույսն էլ կմնա փոքր, չի աճի այլևս։ Հետևաբար պետք է քիչ-քիչ ցաղկամանը մեծացնենք, որ բույսն էլ տեղ ունենա աճելու եւ բազմացնելու։ Բազմացնելու վերաբերյալ Այդ պայմաններում մենք կարող ենք բույսը բազմացնել պարզապես բույսը կիսելով, քանի որ բույսը անընդհատ աճեցնելու է նոր բույսեր հիմքից եւ պարզապես կարող եք ցաղկանից հանել բույսը, կիսել, թուփը կիսել, եթե 4 բույս է, 4 տարբեր մասերի կարող եք կիսել, բոլոր մասերը կունենան արմատներ եւ հեշտությամբ կարող եք տնկել։ Ոչ մի խնդիր, բույսի բազմացման հետ կարծում եմ որ պետք է չլինի։ Բացի այդ, բույսերը աճեցնում են այս տեսի օթային արմատներ, որոնք շատ լավ կաճեն, եթե դուք բույսը նայավ proper-աբար ցողեք, բույսի օթային արմատներ, արմատները քիչ-քիչ կաճեն եւ կմտնեն հողի մեջ։ Բացի այդ, եթե օրինակ որոշեք արդեն բազմացնելը, նայավ այս օթային արմատները կարող եք տանել հողի մեջ եւ նրանք կդառնան արդեն սովորական արմատ, արմատներ, որոնք բույսին ավելի հեշտ կլինի, այսպես ասած, վերատնկելուց, տեղափոխելուց հետո բույսին ավելի հեշտ կլինի արդեն իսկ այդ օթային արմատներով աճել եւ զարգանալ։ Սառը քամին, սառը հոսանքը կվնասեն բույսին, ինչպես նաեւ եթե օրինակ աշնանը դուք դնում եք նրան պատողանին մոտ, որտեղ նաեւ ունեք ջերուցման համակարգ, դա էլ է վատ, այսինքն պետք է ստաբիլ տակ լինի, բայց ոչ այսպես տակ օթ լինի կամ սառը օթ լինի հո, հոսանք օթի լինի։ Եվ իհարկե խոսապեք, որ եթե դուք դրան մոտ եք աճեցնում, պատոհանի մոտ եք աճեցնում եւ դու բացելիս կամ պատոհանը բացելիս սառը հոսանք կարող է գալ բույսի վրա, դրանից աշխատեք խուսափել։ Բարձապես դրեք մի անկինոն, որտեղ միշտ տաք է, շատ լուսավոր է եւ բույսը շատ լավ կաճի։ Ձմրանը պետք է բույսը ա, ամեն դեպքում պահեք շատ լուսավոր տեղ, բայց ձմրանը կարող եք մի քիչ ցածր ջերմաստիճաներում աճեցնել բույսը մոտ 5-6 շաբաթévողությամբ, այսինքն մոտ 1.5 ամիս, եթե բույսը մի քիչ ավելի սառնոտ պայմաններում լինի։ Այս հագստի շրջանը կնպաստի, որpիսի բույսը հաջորդ տարի él ավելի առած ծաղկի։ Այսինքն հագստի շրջանը նաև կնպաստի բույսին él ավելի լավ աճ թամ ծաղկելուն հաջորդ տարվա մեջ։ Եվ իհարկե ծաղիկները շատ երկար են մնում, ծաղիկները մնում են մոտ մի քանի ամիս, նույնիսկ կտրած վիճակում, եթե նրանց վաճառում են շատ հաճախ որպես կտրած ծաղիկներ, նույնպես նրանք մի քանի ամիս պարզապես ջրի մեջ ծաղիկները մնում են, նրանք շատ, այսպես ասած, պինդ են, կարծես պլաստմասե ծաղիկներ լինեն եւ բավականին երկար են մնում։ Սակայն, երբ թարամեն ծաղիկները բույսի ծաղիկները ծաղկաцողունների հետ միասին ամենահիմքից պետք է հեռացնենք, այսինքն ոչ մի mass մի թողեք, որովհետեւ ծաղկաцողունի այդ mass-ը այլևս չի աճի, տերևներ չեն աճի, նրա վրայից եւ parzapes կմնա այսպես բույսի վրա, որը ընդհանցում թարամելյու է, փտելյու է, չորանալու է եւ անկալի միջավայրը դառնալու タルբերտեսակի միջադների համար։ Հետևաբար ամենահիմքից կարող եք կտրել եւ վերջ։ Այսպեսով եթե հիմնականում լուսավորության եւ խոնավության տեղը, ճափը, հա, պայմանները, այսպես ասած, գտնեք այս բույսի համար թե որն է առավելագույն լավ պայմաններում տեղը, ձեր տանը, ձեր սենյակում Այս բույսը կարող է երկար տարիներ աճել, ծաղկել, բազմանալ, նոր ճյուտիկներ առաջացնել եւ շատ հեշտությամբ աճել։ Այսքանը գրանցվեց YouTube-ի ալիքին KissVet သ sanitariov ձեր ընկերների հետ եւ կտեսնենք հաջորդ անգամ։ စտեսիցի